Ես այսօր կխոսեմ շրջափակման հետևանքով առաջացած մարդկանց խախտումների մասին, Լեռնային Ղարաբաղում բնակվող հայ բնակչության, որը սակայն իհարկե հանդիսան մասնապես բավարար կենսամակարդակի իրավունքի խախտումների մասին ես կխոսեմ, սակայն նախ եւ առաջ կցանկանայի առաջին հերթնային շեշտադրումն անել, որ չպետք է մենք դիտարկենք Լաչինի միջանցքի շրջափակումը որպես մի առանձին դրվագ եւ դրանով պայմանավորված արդեն իրավունքների խախտումների, այսպես ասած, հետևանք, այլ իրականում մենք տեսնում ենք, որ սա շատ համակարգված, պլանավորված պետական մակարդակով իրականացվող էթնիկ զբաղման քաղաքականության ուղղակի մի բաղադրիչն է եղել, որը զուգորդված է եղել մի շարք այլ գործողություններով, ընդունավոր իրականացվող եւ պլանավորված եւ ըստ էության անգեծրել այն հետևանքների, որոնք մենք ունեցանք արդյունքում, ընդհանուր առմամբ փաստաբան առաքելության հետևությունը անգում է նրան, որ այս բոլոր գործողությունները, որոնք Լեռնային Ղարաբաղի ըստեյության Ղարաբաղը Հայաստանի եւ արտաքին աշխարհի հետ կապող միակ ճանապարհի շրջափակման դրան նախորդող, դրան հաջորդող բոլոր գործողությունները ցույց են տալիս, որ այստեղ մենք գործում ենք հստակ պլանավորված էթնիկ քաղաքականության վարման եւ գործողությունների հետ, որոնք միտված են եղել ուղղակիորեն Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության հայաթափմանը, մտարմանը համապատասխան տարածքից եւ ըստեյության պատմական եւ մշակութային ներկայության վերացմանը։ Նշեմ, որ շրջափակումը եւ դրանով պայմանավորված հայ բնակչությանը սովի մատնելը, սննդի ծրկելը, կենսապայմաններից, դեհորայքի փոստարարություններից, առաջին անհրաժեշտության ապրանքներից ծրկելը, ըստ էության զուգորդված էր մի շարք այլ առանցքային գործողություններով, որոնք որ ըստ էության նորից ուղղված էին այս նույն նպատակի իրագործմանը, մասնավորապես մենք տեսնում ենք համակարգված գործողություններ, ուղված ուրեմն խաղաղ բնակության նկատմամբ պարբերական հարձակումների, ահաբեկումների, սպանությունների, կենսական ենթակառուցվածքների վնասումների, գյուղատնտեսական աշխատանքների խաթարման, համատարած իրավունքների խախտման դեպքերի եւ բռնի տեղահանման գործողությունների, որոնք պետք է, ինչպես նշեցի, նաեւ ընդհանուր համակարգի մեջ դիտարկենք։ Նաեւ նշեմ, որ ըստ էության հայ բնակության ահաբեկելու եւ նվազագույն կենսապայմաններ ծրկելու գործողությունները Ադրբեջանի կողմից իրականացվող սկսվեն դեռ շատ ավելի վաղ, քան շրջափակումը 20 թվականի 44-օրյա պատերազմի ավարտին հաջորդող Եռակողմ հայտարարության հաստատումից ի վեր։ Մենք ականատես ենք եղել բազմաթիվ դրվագների, իրադարձությունների, հարձակումների, ինչպես նշեցի, սպանություններ, խաղաղ բնակիչների թիրախավորում, բնակավայրերի թիրախավորում, ապատեղեկատվության, խուճապի տարածում, բազմաթիվ այլ ահաբեկման դրսևորումներ։ Նաև փաստաբան առաքելության հետ սահմանակից համայնքների բնակիչների հետ ունեցած հարցազրույցները ցույց են տալիս, որ Ադրբեջանի զինծառայողների կողմից խաղաղ բնակիչների նկատմամբ հստակ հետևողական գործողություն են իրականացվել եւ օրինաչափություններ են ուրվագծում, որոնք նորից ուղված են եղել խաղաղ ուրեմն բնակավայրերի թիրախավորմանը, հարձակմանը խաղաբնակիչների նկատմամբ, ենթակառուցվածքների վնասմանը, գյուղատնտեսական աշխատանքների, ենթակառուցվածքների վերանորոգման աշխատանքների իրականացնողների նկատմամբ հարձակումներին, ինչպես նաև համապատասխան տարածքները լքելու վերաբերյալ սպառնալիքներին։ Նաև նշեմ, որ արձանագրվել են մի շարք դեպքեր, երբ թիրախավորվել եւ սպանվել են գյուղատնտեսական աշխատանքների իրականացնող եւ այլ խաղաղ բնակիչներ։ Սա այսպես նախորդող ժամանակահատվածից եթե գանք, արդեն 22 թվականի դեկտեմբերի 12-ին շրջափակվում է Լաչինի միջանցքը, այս ադրբեջանական իշխանությունների կողմից հովանավորվող խմբերի կողմից, եւ
Ըստ էության այս շրջափակումը նրանց կողմից տևում է ընդ մինչև ապրիլ 23 թվականի, մինչև որ անցագետը տեղադրվեց, և ըստ էության այդ անցագետը նույնպես նույն նպատակին շրջափակման շարունակեց ծառայել։ Կարևոր է նաև արձանագրել, որ շրջափակումը ուղեկցվել է և նաև դրանից առաջ գազամատակարարման պարբերական արգելափակումներով, անջատումներով, առնվազն 10 անգամ բարբերաբար առաջին ամիսների ընթացքում շրջափակման դադարեցվել և վերականգնվել է գազամատակարարումը մինչև վերջնական դադարեցումը 23 թվականի մարտ ամսին, և նաև ուղեկցվել է բնականաբար էլեկտրաէներգիայի մատակարարման խաթարմամբ, կապի, ինտերնետի և այլ հաղորդակցության ջրամատակարարման պարբերական խաթարումներով։ Այստեղ կարևոր է նաև արձանագրել այն հանգամանքը, որ մինչև արգելափակումը օրական կտրվածքով Հայաստանից Լեռնային Ղարաբաղ էր տեղափոխվում մոտավորապես 400 տոննա առաջնային նշանակության ապրանքներ բնակության համար, այսինքն պարենատեսակների մոտ 90% ներգրվում էր Հայաստանից, և այս պարագայում ակնհայտ է, որ շրջափակումը անմիջապես առաջացրեց սուղ պարենի սղության սուր խնդիր, և կարճ ժամանակից տեղական իշխանությունները փորձեցին կտրոնային համակարգ ներդնել, որպեսզի փորձեն հավասարաչափ վաշխեն ինչ-որ նվազագույն առաջնային ընդունակության ապրանքներ, սակայն մեր կողմից իրականացված հարցազրույցները ցույց տվեցին, որ այս կտրոնային համակարգը այնքան էլ արդյունավետ չգործեց, սկզբնական շրջանում, եթե որոշակի սնունդ դեռևս առկա էր, ինչ-որ չափով հնարավոր էր ձեռք բերել, այնուհետև արդեն ըստ էության վիտանի չէին այդ կտրոնները, բազմաթիվ հարցվածներ մեզ հայտնել են այն մասին, որ տեղեկություններ են ունեցել տարբեր խանութներում առկա մթերքների մասին, սակայն երբ որ հասել են, արդեն սպառված է եղել համապատասխան ապրանքը, և փաստաբան առաքելության հետ ունեցած հարցազրույցում տարբեր բնակավայրերում բնակվող բնակիչները հայտնել են այն մասին, որ շատ կարճ ժամանակից շրջափակումից հետո խանութները դատարկվել են, սնունդ չի եղել, ստիպած են եղել հացի հերթեր կանգնել դեռ գիշերային ժամերից փոքր քանակությամբ հաց ձեռք բերելու համար, նաև պատմել են խանութների դատարկմանը զուգահեռ ապրանքների շատ կտրուկ թանկացման մասին, և ինչպես նաև գյուղերից ապրանքի հասանելիության դժվարություններին կապված վառելիքի բացակայության հետ։ Աստիճանաբար այս ուրեմն ճգնաժամը հունիդար սկսում է սրվել, հատկապես առավելապես սրվում է, երբ որ Ադրբեջանը արգելափակում է հումանիտար օգնությունը հունիս ամսին Կարմիր խաչի միջազգային կոմիտեին և նաև ռուս խաղաղապահների կողմից, և հուլիսի 25-ին մենք արդեն ունենք վաշնական հայտարարություն Կարմիր խաչի միջազգային կոմիտեի կողմից, որը արձանագրում է խաղաղ բնակչության մոտ ուրեմն առաջնային կենսական նշանակության դեղամիջոցների և ապրանքների բացակայության խնդիր և հումանիտար օգնության անհասանելիությունը Կարմիր խաչի համար։ Բնականաբար փաստաբան առաքելությունը արձանագրել է դատարկ խանութների, կաթվածահար տրանսպորտի, ամենօրյա էլեկտրաէներգիայի անջատումների, ինչպես նաև մեծահասակների կողմից ուտելիքից հրաժարվելու հետ կապված դեպքերը երեխաների համար խնայելու համար։ Օրինակ Վանքի բնակիչներից մեկը հայտներ է փաստաբան առաքելությանը, որ ինքը և ամուսինը երկու ամիս շարունակ շրջափակման ընթացքում հաց չեն կերել երեխաների թողնելու համար։ Եվ բնականաբար իրավիճակը հատկապես ծանր էր խոցելի վիճակում գտնվող խմբերի համար, տարեցներ, հղի կանայք, երեխաներ, հաշմանդամություն ունեցող անձինք, առողջական խնդիրներ ունեցող անձինք, մի քանի ուղակի թվեր բերեմ, որ շրջափակման ընթացքում վիժումների թիվը գրեթե եռապատկվել է հղի կանանց շրջանում, սակավարյունության մակարդակը հասել է 90%-ի, ուշագնացյան դեպքերի թիվը 91%-ով աճել է, և փաստաբան առաքելության Ստեփանակերտի մոր և մանկանառողջության պահպանման կենտրոնի բժիշկը հայտնել է հարցազրույցում, որ շրջափակման ընթացքում կտրուկ ավելացրել նաև վաղաժամ ծննդաբերությունները, երեխաները ըստ էության ծնվել են թերսնման, մոր թերսնման արդյունքում ծնվել են փոքր քաշով, նաև ունեցել են քրոնիկ հիպոքսիա, որը պայմանավորված է եղել նորից մոր անեմիայի հանգամանքներով։
Մարտակերտի բնակիչներից մեկը պատմել է փաստավակ առաքելությանը, որ հիվանդ մարդիկ ձգտում էին գնալ հիվանդանոց, որ գոնե այնտեղ փորձեն սնունդ ստանալ, սակայն հիվանդանոցներում էլ սնունդ չի եղել։ Եվ բնականաբար առաքելությունը շատ վկայություններ է ստացել հերթերում, փողոցներում, ուշադրության բազմաթիվ դեպքերի մասին, որոնք արձանագրվել են հղի կանանց, երեխաների, ուսանողների, տարեցների շրջանում։ Նաև արձանագրվել է սովամահության դեպք։ Արդյունքում ավելի քան 9 ամիս տևած շրջափակման արդյունքում մենք արձանագրում ենք, որ շուրջ 120,000 մարդ զրկվել են կենսական պայմաններից, մատնվել են սովի, այլ զրկանքների են ենթարկվել, հիմնարար իրավունքների խախտումների են ենթարկվել, և այդ բնակչությունից 2,000-ը հղի կանայք էին, 30,000-ը երեխաներ էին, 9,000-ը հաշմանդամություն ունեցող անձին, 20,000-ը տարեցներ։ Ըստ էության փաստաբան առաքելությունը հանգում է այն եզրահանգմանը, որ այս բոլոր գործողությունները համակարգված միտված էին այնպիսի պայմաններ, կյանքի այնպիսի պայմանների պարտադրմանը Արցախի բնակչությանը, որոնք որ կդարձնեին անտանելի, հա, կամ ժամանակի ընթացքում կբերեին հայ բնակչության ոչնչացմանը տվյալ ուրեմն տարածքում, կամ ուղղակի կդարձնեին անհնարին հետագա մնալը կամ գոյատևելը։